Ռուսների դրոշակը հանեցին, էսկոն բերեցին։ Սյո են շենք, Սերյանի շենքը անցավ։ Հենա կայնած դրոշակի տեղը փոխեցին։ Շենքի դիմասներ, այս հատվածներ բերեցին ստե։ Որոտանի բնակիչ Սերյան Օհանչանյանի տունը, ինչպես պարզ է դառնում տեսանյութից, հավանաբար անցավ ադրբեջանցիներին, որոնք 3 տանտիրոջից պահանջել էին լքել տունը։ Ռուսերն է կայնած, թուրքը մոտիկացել այն, թե տերը դու ես, ասեմ, այս տանտերով ասեմ ես եմ, մինչով մի ժամ ասմած հավակիս տեղի, մի ժամ ժամանակը, ասեմ ես մի ժամ ոչ ասմած, ասեմ սա իմ տարածությունը, սա իմ հողը, իմ վրա գրանցված է շինքը, ես շինությունը, ես տունը, ես հող ամաց է իմը, սա ես թուղթ ունեմ, ասում այդ թուղթ մուղթ ինչ չի է, դա շատ ես խոսում ասում, ասում ես խոսել շատ ես սիրում, թուրքն ասում, ռուսները կողից կանաց, հելի ասում ասում հեր գնա, շուտ, միջը մի ժամը որ եկա տեսա, մարդատեք չնեղանաց, հավակել եմ տանը։ Անորոշության մեջ գտնվող Սերյան Օհանջանյանի հետ հեռախոսազանգի միջոցով են հարցազրույց վարել, քանի որ այսօր նկարահանումը դեռ չսկսած, մեզ մոտեցան հայ սահմանապահներն ու խնդրեցին տեսախցիկը մի կողմ տանել, արգելված է նկարել։ Ասացին, որ դրա համար անհրաժեշտ է ազգային անվտանգության ծառայության թույլտվությունը, սակայն անգամ եթե այդ թուղթը լիներ, գյուղում անվտանգ չէ։ Հարցրինք, կարող ենք որևէ չեզոք տեղ հարցազրույց վարել, պատասխանեցին, դա ևս արգելված է։ Ինչպես Սերյան Օհանջանյանին են ռուսներն արգելել մոտենալ իր տան տարածքին։ Մտել եմ մտնենք շենքի մեջ, այս տարածքը չեն թողել մտնեն ռուսերը։ Ասացին գնա կզանգեր քեզ, որ պետք է մեզ կմոտիկանաս։ Այդ չեն թողեցի մոմ, այնեմ ես պահին երի մի 500 մետր հեռու տնից, մի 800 մետր, 500 մետր հեռու կայնա մեզ հայկական տարածքում, թե չեն էլ զանգել, ես ինչ է դարը պաստատուստեր ասբերել եմ հենա մոտոս, ռուսեր են թարտմանության, որ թարտմանել են բերել, որ ստարը հողակտորները իմսա, էլի ես տարածքը շենքը տունը իմսա։ Մինչ Սերյան Օհանջանյանը ռուսների զանգին էր սպասում, կինը Մանուշակ Պետրոսյանը թղթային հարցերն էր կարգավորում, թարգմանում ռուսերեն որտան խաղաղապահներին, ապացուցելու համար, սա հայկական տարածք է, փաստաթղթերով էլ տունն իրենցն է։ GPS համակարգով ցույց են տալիս, մերոնք GPS համակարգով մտնում են, ուրիշ բանա ցույց տալիս, հիմա ես փաստաթղթերն ունեմ, քարտեզագրությունս կա, ոչ մի քարտեզով, երբեք այդ տարածքները Ադրբեջանի չի պատկանել, այն շենքը հիմա որ կա, շինարարությունը 58 թվականի նախշենքա կառուցված եղել, Հայաստանի Հանրապետությանն է պատկանել, դեռևս խորթային Հայաստանի տարիներն է եղել, GPS-ի քարտեզը մի քանի ամիս առաջ է փոխվել, մինչ այդ միշտ մեր տարածքն է եղել, հիմա մեր շենքը գտնվում է Սերյան Օհանջանյանը միայնակ է բանակցում ռուսի ադրբեջանցու դեմ, անպաշտպան է զգում։ Համայնքապետի դեմ էլ քրեական գործ է հարուցվել, Արուշ Արուշանյանն էլ այս պահին մարզում չէ։ Մեկը չկա, որ ես էլ հույս ունենամ, ասեմ, հետ իրանք պայքարում են իմ համար, ոչ մեկն է չկա, թուրք եկելա, մոնդ ուզում ա, նենց էլ կսում ա, ասմ այս սենց ա սաման հելի, ավտոմատը ձերը ես էլ անզեն, չգիտեմ, հետո պագրանջի մեկ հետ եկել եմ սեկայն, էլ եմ ճամպի եզրին, բասում իրանց։ Երեք երեխաների մայր տիկին Մանուշակը հուզված ասում է, որ սա մենակ իր տարածքի խնդիրը չէ, այն ավելի լուրջ է, քան մեկ ընտանիքի դրամատիկ պատմությունը։ Ժողովուրդը անտեր է, ես ռուսի պիտան եմ ապացուցել, որ ես պետականության գրքույկ ունեմ, հիմա թարգմանել եմ, չգիտեմ ինչ եմ արել, կարում են կառավարեն, կարում են տեղ կանգնել ժողովրդին, տեղ կանգնել, ապացուցել, որ իրան գոյություն ունեն, չեն կարում, թող գնան, ով կարում է ինքը անի։ Սերյանի շենքն է։ Սրանց ասելով մտանամ Սերյանի շենքից մի քանի մետր էսկոմով, հիմա էլ գալիս, ասեք փուճուր-փուճուր գալիս է, մի մոմենտ ստեղով է, հետո բերել են հիմա Սերյանից էսկոմ։ Հիմա դաժե ասում են էսկոմ էլ չի էսկոմ։ Ռեպորտաժն արդեն պատրաստ էր, երբ Սերյան Օհանջանյանը տեղեկացրեց, որ խոսել է ռուս խաղաղապահների հետ, վերջիններս ասել են, որ ամենայն հավանականությամբ տունն անցնում է ադրբեջանցներին, խորհուրդ են տվել նամակ գրել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։